Պարոն նախագահ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը երեքշաբթի տվել է ձեզ անձեռնմխելիությունից զրկելու եւ ձեր նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն։ 22 տարի առաջվա 2004-ին առնչվող ինչ որ գործարքի պատմություն են մեջ բերել, փորձում են կապել ձեզ հետ, չնայած ձեր փաստաբանները պնդում են, որ այդ գործարքը որևէ կերպ չի կարող առնչություն ունենալ ոչ ձեզ հետ, ոչ ձեր ընտանիքի անդամներից որևէ մեկի, որովհետև հավանությունը տվել է այն ժամանակվա կառավարությունը եւ չի վիճարկվել։ Այդ գործով արդեն հարցաքննվել եք եւ ձեր նախնական գնահատականը գործին։ Գործը ուղղակի աբսուրդային է եւ կապված է երևի իմ Հայաստանից 3 օրով մեկնելու հետ, ուղղակի շատ արագ, ասենց 2 օրում գործ են ստեղծել, որովհետեւ 3 օր առաջ լրատվամիջոցների հարցմամբ իմ վրա որևէ քրեական գործ չկար, հետո մեկ օր անց պարզվեց, որ այդպիսի գործ արդեն կա, այդ գործով, այո, հրավիրվել եմ հակակոռուպցիոն կոմիտե, ծանոթացել եմ, աբսուրդ է ուղղակի, նույնիսկ չգիտեմ, թե ինչ ասեմ։ Դուք ավելի գործի էության հետ կապված ինչ որ Եթե էության մասին ինչ որ բան կուզենաք ասել, Նայեք, ամբողջ այդ մեղադրանքի մեջ միայն իմ գործողությունը, որը ուղղակի նկարագրված է, դա այն հանգամանքն է, որ ես որպես նախագահ 2004 թվականին վավերացրել եմ կառավարության որոշումը։ Վերջ։ Ուրիշ որևէ գործունեություն, որևէ կապ իմ հետ այս ամբողջ պատմությունը չունի։ Ուղղակի ստեղ խնդիրը հետևյալը մեջ է, այն ժամանակվա սահմանադրությամբ, 95 թվականին ընդունված սահմանադրությամբ, նախագահ վավերացնում էր կառավարության որոշումները։ Դա պարտականություն էր նախագահի։ Եւ ոչ թե հաստատում, ես այստեղ հատուկ ուզում եմ նշել, որովհետեւ քննիչի հետ խոսալուց ինքը փորձեց կիրառել այդ բառը, բա դուք հաստատել եք որոշում։ Նախագահ չի հաստատում կառավարության որոշումները։ Նախագահության այն կարգավորումներով սահմանադրական պահանջեր վավերացնում է։ Սա նշանակում է մեկ բան. դու կապ չունես բովանդակության հետ։ Դու վավերացնում ես, որ դա իսկապես կառավարության որոշում է, եւ վավերացնում ես, որ դա հրապարակվի։ Սա ինձ հասկացաք տարբերությունը։ Եւ բոլոր կառավարության որոշումները 95 թվականից մինչեւ 2007 թվականները վավերացվում էին նախագահների կողմից։ Այդպիսին է սահմանադրական պահանջը։ Նշված գործի էության մեջ ինչքան դեր ունի այն, որ ձեր որդին հետագայում արդեն, երբ դուք էլ որևէ պաշտոն չէիք զբաղեցնում, ինչ որ մասնեբաժ է թե ձեռք բերել, թե որը կապ ունի այդ գործարքի հետ, ինչ որ կերպ առնչվել է դրան։ Գործի էության մեջ կա դրա մասին որևէ Ընդհանրապես ոչ մի բան չկա, որևէ կապ չկա։ 2009 թվականին այդ գործարքը կատարվեց այդ ընկերության հետ։ Ես նույնիսկ չեմ ուզում, անկեղծ ասած, sense մտնել մանրամասնությունների մեջ, որովհետև ուղղակի չեմ էլ տիրապետում։ Չեմ տիրապետում, չեմ էլ հասկանում, թե ինչ կապ ունի իմ վավերացումը այդ կառավարության որոշման, ինչ կապ ունի հետագա այդ զարգացումների հետ։ Որևէ կապ քրեական գործում ուղղակի չկա։ Եւ մի բան էլ ես ստեղ անպայման ավելացնեմ, չվավերացնելու տարբերակ սահմանադրությունը չի էլ նախատեսում։ Չկա որևէ ընթացակարգ, որը նկարագրում է, թե ինչ է կատարվում կառավարության որոշման հետ, եթե դա չի վավերացվում։ Չկա ուղղակի այդպիսի որևէ օրենքով կամ սահմանադրությամբ արձանագրություն։ Գիտեք ինչին է նման, երբ օրինակ օրենք է ընդունում ազգային ժողովը, հետո նախագահը ստորագրում է այդ օրենքը, օրենքը հրապարակվում է։ Շատ նման է այդ գործընթացը, շատ նման է կառավարության որոշումների հետ։ Կառավարությունը այն կարգավորումներով ուղղակի սահմանադրության մեջ գրած էր, բաղկացած է կառավարությունը վարչապետի եւ նախարարների, բաղկացած է կառավարությունը եւ, այսպես ասենք, նախագահը կառավարության նիստերին, կառավարության որոշումներին ձայն չուներ։ Հենց սա էր տարանջատում նախագահի ինստիտուտը գործադիր իշխանությունից։ Նախագահը գործադիր իշխանության ղեկավարը չէր։ Եւ այդ որոշումները պատրաստվում էր կառավարության շրջանակներում, ընդունվում էր կառավարության կողմից եւ, կրկնեմ, ընդամենը վավերացվում էր նախագահի կողմից։ Եւ վավերացնելը չի նշանակում դու համաձայն ես, համաձայն չես, բովանդակությանը ընդհանրապես կարող ես ուղղակի դա կա կապ չունի, դու չես էլ մտնում այդ բովանդակության մեջ։ Եւ ավելին ասեմ, շատ հստակ գրած էր, որ պետական գույքի կառավարումը դա կառավարության պարտականությունն էր, ոչ թե նախագահի։ Եւ սա որպես միայն փաստ հազարավոր որոշումներ ես, սենց ասեմ, 95 թվականից մինչև 2007 թվականը Լևոն Տեր-Պետրոսյանը եւ ես որպես նախագահ վավերացրել ենք բոլոր կառավարության որոշումները, բոլոր անխտիր։ Չես կարող չվավերացնել, կրկնեմ, որովհետեւ չկա չվավերացման, այսպես ասենք, ինստիտուտ։ Եւ սա բերել կապել այս ամեն ինչի հետ։ Իրականում դա այն ժամանակվա կառավարության երևի ամենից լավ որոշումն էր, որովհետեւ այդ որոշման շնորհիվ փրկվեց թենիսի զարգացման հանգամանքը ընդհանրապես։ Հակառակ դեպքում այդ տարածքում երևի մի 4-5 20 հարկանի շենք կկառուցեին մինչև այսօր, հատկապես այս իշխանությունը։